Բարևներ բոլորի ժողովուրդ, այսօր փորձելու ենք ամանորյա լիքը համովություններ։ Վայ, հորաքրոջս դեմքը փակ ա, կբացահայտենք, եթե լինեք շատ ակտիվ։ Եվ հորաքույր, ասա ինչից ենք սկսում։ Քիչ էր մնում մոռանայի, ժողովուրդ, այս ամենի համար անչափ շնորհակալ եմ Կարոյին, որովհետև եթե նրա տեսանյութը չլիներ, մենք հիմա մեր տեսանյութը չէինք ունենա։ Լավագույնները թողելու ենք վերջում։ Դա վերջում թողնենք։ Սրանից։ Այո, վերցրու։ Որը ուզես։ Ես էլ ձմեռ պապը կվերցնեմ։ Իմ ձմեռ պապը ունի այս տեսքը։ Вот это поворот! Կինդերն էլ այս տեսքը։ Իմը այդքան էլ լավը չէր, եթե անկեղծ, սովորական շոկոլադ էր, իսկ քոնը, մեջը խաղալիք կա։ Ոչ, դատարկ։ Դատարկ։ Գնահատիր 1-ից 10։ 6 միավոր։ Ես էլ 6։ Գնացինք առաջ։ Հաջորդը հորաքույր կփորձենք ամենալավը իմ կարծիքով։ Չեներգետիկ։ Իմ ամենասիրելի հյութը։ Փորձենք։ Մենք բոլորս փորձել ենք չեներգետիկը։ Ոչինչ, նորից կփորձենք։ Այս բաժակները որտեղից։ Ինձ էլ ա հետաքրքիր։ Cheers։ Հրաշք է սա։ Հա, իրականում սա շատ լավ է։ Երեխաները շատ են էներգետիկ խմում, ու այսպես կարող են նրանք համ խմեն չէներգետիկ և իրենց չվնասեն։ Սա թող մնա, որպեսզի կարողանանք մեր բերանի համը փոխել, եթե ուզենք։ Հաջորդը արի ես որոշեմ։ Այ քո ուզածն ենք հիմա փորձում։ Հիմա սա ոնց ա բացվում։ Լայքեք, բաժանորդագրվեք։ Ժողովուրդ, այստեղ ամեն ինչ կա։ Բան պարի։ Սա շատ լավն է։ Քո համար եմ վերցրել, փոխի։ Իմ բոմբարը շատ համեղ է։ Իմ շոկոլադը նույնպես։ Օ, ձվաձև է։ Այս պահին իհարկե բոլորը հնարավոր չի։ Անպայման փորձելու եմ բոլորը, որովհետև գիտեմ իրենք շատ համեղ են։ Սա էլ հիմա կփորձենք։ Այո։ Ես ասեմ, այստեղ ավելի ինչ-որ կենդանիներ, քաղցր բաներ են։ Ելակի համով էր, ելակի շատ համեղ էր։ Իսկ սա ոչ շատ քաղցր, եթե չեք սիրում շատ քաղցր, իսկ սա շատ կհավանեք։ Ու մեր համար էլ էր անակնկալ, որ մի տուփի մեջ այս լիքը համովություններ կար։ Նաև շատ փափուկ է։ Հաշիվ։ Բոմբարի միքսի համով։ Այնքան թթու էր, այնքան լավն էր, իմ ամենասիրելին սա։ Այո, շատ։ Քոնը ո՞րն էր այստեղից ամենասիրելին, այս հավաքածուի միջից։ Բոլորը շատ համեղ են, յուրաքանչյուրը յուրահատուկ համով է։ Ինձ համար սա վերջինը շատ թթու էր ու շատ լավն էր։ Գնացինք առաջ, որ Հիմա որը փորձենք։ Դու ասա։ Սա լավ ընտրություն է։ Այս տեսքն ունի։ Օ, Օ, ես կփորձեմ սա։ Անուտա, Kinder Անուտա։ Այս տեսքն ունի։ Հորաքույր, այս մեկը անմահական է, շատ քաղցր է։ Ես վստահեցնում եմ, բոլորն էլ շատ համեղ են, բայց բոլորը միանգամից փորձել հնարավոր չի, ուստի մենք ընթացքում բոլորն էլ կուտենք միասին, այո, կան կոնֆետները, բոնս։ Բայց սա կարելի է մեկ հատ։ Այո, փորձեմ։ Օ, մեջը մաքուր նուտելա է։ Ինչ հետաքրքիր է։ Ահա։ Անկրկնելի։ Եվ եկանք ամենամեծին։ Եվ հիմա փորձում ենք սա, ամենամեծը։ Օ, եղա՞։ Մեկ պահի տոֆիներ են։ Օ, սա իմ ամենասիրած շոկոլադն է։ Օ, օպերատորն այնպես է նայում, ես մի հատ երևի կտամ նրան։ Հրաշք է սա։ Եկեք բացենք։ Վերցրեք։ Վայ, մի ամաչեք, ժողովուրդ, վերցրեք։ Ես տոֆիֆի շատ եմ սիրում ու ինձ համար սա շատ համով է։ Եթե անկեղծ լինեմ, բոլոր շոկոլադներից դեռ ամենահամովը։ Շատ համեղ էր, իրոք, խորհուրդ կտամ բոլորը փորձեն տոֆին։ Մեր ամենասիրած։ Ա, քո սիրելին էլ է։ Այո։ Դե, հորաքույր կբացես, դե, հորաքույր տեսքը։ Ինչ շատ հետաքրքիր տեսքը։ Շատ հուսալի համեղ տեսք ունի։ Օ, տոնածառան է։ Տեսնեմ։ Օ, հրաշք, շատ գեղեցիկ է։ Արդեն այնքան քաղցր փորձեցինք, որը չենք ուզում ուտենք, բայց Եվ տեսեք, առաջին ձմեռ պապ ինչ-որ համով էր, դա հաստատ է, բայց դե տոֆիֆի չի անցնում։ Դու որը կառանձնացնես մինչև Կինդերին ասել, ամենա որ քեզ դուր եկավ այս ամեն ինչի միջից։ Ինձ դուր եկավ բոմպարի, բոմպարի, բոմպարի ելակի համով, ամենահամեղ, շատ համեղ էր։ Եվ հիմա վերջում բացում ենք Կինդերը։ Բացում ենք Կինդերը։ Այո։ Այ հենց դու հենց հիմա բաժանորդագրվիր, դի լայք, եւ հիմա հորաքույրը կբացի այս տեսանյութի ամենասպասված բանը՝ մեծ կինդեր, որը ուշադրության արժեր 8000 դրամ։ Ես սկսեմ, ինքը շարունակիր։ Օ, ամենամեծ կինդերը։ Պատրաստ եք, նկարում եք, օպերատոր։ Ես ուզում եմ նկարել ձեզ համար շատ լավ որակյալ տեսանյութեր, բայց դրա համար ինձ պետք է գումար։ Չէ, չէ, ես ձեզնից գումար չեմ ուզում։ Ինձ աջակցելու համար դու կարող ես ներբեռնել Ռադմիր RP-ն, այսինքն հասնել օնլայնը, եւ խաղալ ինձ հետ։ Խաղը կարծես իրականություն լինի։ Սկզբում դու աղքատ ես, իսկ հետո պետք է հարստանաս, իսկ թե ինչպես որոշում ես դու։ Դու կարող ես լինել օրինակ ոստիկան կամ գանգստեր, կամ ուղղակի սովորական աշխատող, ենթադրենք շախտայում, այսինքն խաղը լրիվ իրականություն է։ Դե ներբեռնիր եւ միացիր ինձ հետ խաղալու։ Ես սպասում եմ իմ հետևորդներին Ռադմիր RP երկրորդ սերվերում։ Հա, քեզ մոտ հարց է առաջացել, թե ինչպես ներբեռնես։ Ահա, դիտիր, թե ինչպես ներբեռնես iPhone-ով, Android-ով կամ էլ համակարգչով։ Այստեղ հղումներն են. Mobile նշանակում է iPhone, Android, PS նշանակում է համակարգիչներ։ Մուտք են գործում կամ App Store կամ Google Play։ Որոնում ենք հասել է օնլայն։ Ներբեռնում ենք։ Մուտք են գործում։ Սպասում ենք մինչև բացի։ Հավատացեք, 4 գիգաբայթը շատ քիչ է կոմպի խաղը հեռախոսով վայելելու համար։ Սպասում ենք մինչև ներբեռնի։ Արագությունը կախված է ձեր ինտերնետից։ Պետք է գրել մեր անվանումը։ Պետք է լինի ձեր անունը տակի գծիկ Յան, այսպես։ Հետո ընտրում ենք սերվերը, մենք հայերով խաղում ենք համար 2-ում։ Գրանցվում ենք, գրում ենք մեր Gmail-ը։ Հորինում ենք գաղտնաբառ, որը միշտ կհիշենք։ Ընտրում ենք կերպարին։ Ամենակարևորը այստեղ գրում ենք Նարեկ տակի գծիկ Յան, այսպես։ Ընտրում ենք մեր խաղի գիտելիքների կարգավիճակը։ Իսկ ոնց գրեք պրոմակոդը, բացում ենք մեր չաթը, թարգից պկոդ է։ #NX։ Պրոմակոդը ձեզ կտրամադրի 70,000 պլյուս Nissan GT-R 35 մեքենա, VIP Gold 3 օրով։ Ինչպես ներբեռնել համակարգչով։ Սեղմում ենք начать играть, այնուհետև скачать launcher։ Հիմա բացում ենք ներբեռնածը եւ ընտրում ենք որտեղ ենք ուզում տեղադրի հենց խաղը։ Եւ սպասում ենք, ընտրում ենք գրաֆիկան, գրում ենք մեր անունը պարտադիր տակի գծիկ Յանով եւ սերվերը, իհարկե համար երկրորդ սերվերը։ Դե համակարգչով գրանցվելու մենյուն համարյա նույնն է, ուղղակի չենք մոռանում ով է ձեզ հրավիրել դաշտում, գրել Նարեկ տակի գծիկ Յան։ Եվ ամենակարևոր բաներից մեկը եւս գրում ենք պրոմակոդը #NX։ Գնացինք հորաքույր։ Օ, դե շոկոլադը։ Ինդերի շոկոլադ։ Ահա։ Շատ լավն է։ Պահիշ սա։ Մեծ է։ Օ, Շատ մեծ կինդեր է։ Եվ մի րոպե, ստոպ տվեք եւ գրեք ըստ ձեզ ինչ խաղալիք է ներսում։ Այ։ Օ, Հավաքենք, հավաքենք։ հավաքենք։ Օ, այս մուզիկը ես գիտեմ, մի րոպե։ Արա ջան, ամենավիդեոյի սպասված մասը։ Ձնե մարդը։ Օ, սխալ ես հավաքել, շտապեմ հիասթափեցնել։ Եվ հիմա սա էլ պետք է սրա մեջ լինի։ Չէի նկատել, որ ներսնի Գաբիկի ձեռքերը։ Հիմա տեսնենք։ Այ հենց հիմա դու ստոպ տուր ու ներքևում գրի, կցանկանաս հորաքրոջ հետ էլի վիդեոներ, թե ոչ։ Այո, այո։ Ինձ թվում է շատ գեղեցիկ էր։ Հորաքույր, ասա, արդյոք հետաքրքիր էր այս տեսանյութը ու քո այս ամեն ինչից, նաև կարող ես ասել հենց այս խաղալիքը, սիրելի քաղցրավենիքը, ամեն ինչ ասա հորաքույր։ Ինձ համար ամեն ինչն էլ շատ հետաքրքիր էր։ Չէ, մեկը շատ առանձնացու, մեկը առանձնացու, որը ուղղական էր ուղղակի։ Շատ անսպասելի էր։ Կինդերը։ Ինձ համար ամենահամովը դա կինդերն էր և տոֆիֆին։ Դե չեներգետիկը չհաշված, որովհետև չեներգետիկը միշտ ամենալավն է։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում են։ Սեղանը պետք է պատրաստենք, արագացրու։ Գնացինք։ Գնացինք։